բոլորդ արդեն տեղեկացել եք, այս պահին Գյումրիում ընթանում են ռեպրեսիաներ, ինչպես բնորոշ է Փաշինյանին ու ՔՊ-ին, իրավապահ մարմինները ներխուժել են Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Գյումրիի քաղաքապետի թեկնածու, համայնքապետի թեկնածու Մարտուն Գրիգորյանի տուն, ինչպես նաև գրասենյակներից առնվազն մեկը այս պահին։ Նույն գործընթացը ընթանում է նաև մի շարք այլ թեկնածուների գրասենյակների պարագայում։ Մի փոքր մանրամասներ բացահայտեմ։ Խոսքը վերաբերվում է ըստ մեր տեղեկությունների Շիբինի գործին, այսպես ասած, առկա է տեղեկատվություն, որ պատրաստվում է ձերբակալություն Մարտուն Գրիգորյանի հոր և որդու նկատմամբ, իսկ հիմա, եթե առօրյա լեզվով ասեմ, ժողովուրդ ջան, այն բառացիորեն նույնը, ինչ արել է ՔՊ-ի թեկնածու Սարիկ Մինասյանը, այսինքն շիբինապատել 1-2 փողոց, նույն բանի համար այս պահին ուզում են ձերբակալել Մարտուն Գրիգորյանի որդուն և հորը։ Լրիվ նույն բանի համար։ Ուզում եմ ֆիքսենք, որ դեմոկրատիա են երգում, ինչ են երգում, չգիտեմ, այս պահին Պատիվ ունեմ խմբակցության երկու պատգամավորների նկատմամբ բառացիորեն այս պահին իրականացվում է ռեպրեսիա։ Դահլիճում Տարոն Մարգարյանի անձեռնմխելիության հետևից են եկել, Մարտուն Գրիգորյանի հորը և որդուն փորձում են ձերբակալել։ Բառացիորեն այս պահին։ Նաև մինչև ձեր հարցերին անցնելը, ես կուզենայի դիմել Սարիկ Մինասյանին, ինքը այդ քաղաքում է շարունակելու ապրել։ Ընտրություններից հետո ինքը շարունակելու է ապրել այդ քաղաքում։ Գյումրեցիները միշտ հայտնի են եղել իրենց պատվախնդրությամբ, պատվի զգացումով, լուրջ ես ասում։ Այսինքն Երևանից մարդ բերելով ու քո համաքաղաքացիներին բռնել տալով փորձում ես դառնալ համայնքի ղեկավար, չգիտեմ հետո ինքը ոնց է Գյումրի քաղաքում քայլելու, ու վստահ եմ, որ այս գործողությունների պատասխանը առաջին հերթին հենց մարտի 30-ին գյումրեցին տալու է։ Իսկ հիմա կարող եմ պատասխանել ձեր հարցերին։ Ո՞վ է սա պայմանավորված սոցհարցումներով իրենք ասում են, որ իրենք են առաջին տեղում, հետո Վարդան Ղուկասյան, հետո մյուս թեկնածուները, ինչու է պայմանավորված։ Գիտեք, ասել, շնորհակալ եմ, գիտեք, ասել կարելի է ամեն ինչ, բայց ակնհայտ է, որ Գյումրին բոլոր առումներով, ես այդ բառը չեմ սիրում, բայց մերժում է ՔՊ-ին։ Դա նկատելի է թե սոցիալական ցանցերում, թե փողոցներում։ Գյումրիում նույնիսկ քննարկվում է, որ անընդունելի է, որ որևէ մեկը ՔՊ-ին ձայն տա։ Իմիջիայլոց, ուշադրություն, սիրելի գյումրեցիներ, դա Սարիկին ձայն չի, դա ՔՊ-ին ձայն է, դա Նիկոլ Փաշինյանին ձայն է, որովհետև Սարիկ Մինասյանը համաձայնվել է, որ հիմա Նիկոլ Փաշինյանը միացնի ռեպրեսիվ ապարատը։ Ինքը ուզում է համայնքի ղեկավար դառնալ ռեպրեսիվ ապարատի օգտագործմամբ։ Այնպես որ եթե նույնիսկ առաջ ինչ-որ մեկի մոտ կասկածներ կարող էր լինել, ապա հիմա միանշանակ Սարիկ Մինասյան և Նիկոլ Փաշինյան անունները հոմանիշ են։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը Գյումրիում հանդես է գալիս Սարիկ Մինասյանի դեմքով։ Իշխանությունները վախի մեջ, վախի մթնոլորտի մեջ են դե գյումրեցիներին, դրա համար գնում են նման քայլերի։ Դե գիտեք, այստեղ առաջին հերթին փորձում են վախեցնել Մարտուն Գրիգորյանին, որը ծիծաղալու է, ուղղակի ծիծաղալու է։ Իրանք լավ ճանաչում են Մարտունին։ Դժվար ինքը սենց բաներից վախենա։ Սա առաջինը։ Երկրորդ, մեր գյումրեցի եղբայրներին և քույրերին։ Իրանք այդքան չկան, որպեսզի գյումրեցուն կամ որևէ քաղաքացուն Հայաստանի Հանրապետության վախեցնեն։ Ու ես վստահ եմ, որ մարտի 30-ին իրանք դրա պատասխանը կլսեն։ Բնականաբար մենք մեր բոլոր լծակներով և գործիքներով մեր ընկերոջ կողքին ենք։ Այս պահին դեռևս քննարկվում է հարցը, թե ինչ է տեղի ունենալու Մարտուն Գրիգորյանի հոր և որդու հետ կապված։ Բնականաբար ողջ ընթացակարգի ընթացքում մենք լինելու ենք մեր ընկերների կողքին։ Նիկոլ Փաշինյանը որ վերջի, քարոզարշավի վերջին օրերին են այս գործողությունները իրականացնում, այսինքն իրենք գուցե ներքին հարցումներ են արել, արդեն հասկացել են իրավիճակը ինչպիսին է։ Ինձ թվում է իրանք իրավիճակը ինչպիսին է գիտեին ամենասկզբից։ Իրանց սցենարով երևի այսպես էր նախատեսված, այդ շոուները իրանք պետական կառավարում չեն իրականացնում, դիվանագիտությամբ չեն զբաղվում, սա որ նստած շոու ծրագիր են կազմում։ Երեկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները դա Դա հայտարարություններ չեն, դա հիստերիա է։ Խնդրում եմ տարբերակել քաղաքական հայտարարությունը հիստերիայից, դրանք երկու տարբեր հասկացություններ են։ Երևի իրանց շոույով դե բան են, հավաքովի վերջին զանգի սցենարիստների հավաքածու է, հա, վերջին զանգեր էս տարի չի լինելու, որոշել են սենց բաներ բեմադրել։ Չգիտեմ ինչի հենց այսօր։ Գուցե բանավեճով է պայմանավորված, որի ժամանակ վստահաբար ԿՊ-ի թեկնածուն խայտառակ էր լինելու։ Չգիտեմ կոնկրետ դրդապատճառը, օրինակ, ուղղակի վախեցել են։ Դե դեղերի ուշացման կանխավարկածը միշտ կա։ Իսկ բացառում եք, որ իսկապես իրավաբանների զբաղվելու գործ կա այդ սցենարը։ Ես բառացի ներկայացրեցի, իդենտիկ նույն պրոցեսն է, ինչով զբաղվել է Սարիկ Մինասյանը։ Եթե հիմա Սարիկ Մինասյանի մոտ էլ գնա խուզարկություններ, օքեյ։ Դե Կարծում եք երեկվա հայտարարությունները, Փաշինյանի հայտարարությունները երեկվա դեր խաղաց ազգային ժողովի ամբիոնից, նա ասում է պետք է ասֆալտին պարկացնել։ Նախ, ինչպես նշեց Մարտուն Գրիգորյանը հենց նոր Գյումրիում, Գյումրիում ուր ասֆալտ, որ էլ մի հատ էլ այդ ասֆալտին պարկացնեն։ Իրանց պահած Գյումրիում ասֆալտ չկա։ Միջալոց Մարտուն Գրիգորյանը խոստացավ, որ երբ որ քաղաքապետ դառնա, այդ խնդիրը կլուծի, եւ արդեն այդ ժամանակ իրենց հանցանքների համար Փաշինյանի թիմակիցները կպարկեցվեն նորմալ, հարթ, լավ կառուցված ասֆալտի վրա, թող անհոգ լինեն։ Այսինքն 10 տարի առաջվա լավ էլի, պարոն Կիրակոսյան։ Ինչ վերաբերում է, հարցրեք գյումրեցիներին։ Այս իրավական բեսպրեդելը լավ ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Այս իրավական, սա նույնիսկ իրավական էլ բեսպրեդել չի, էլի, սա ուղղակի բեսպրեդել է։ Այս ամեն ինչը իրանք ուղղակի չեն հասկանում, որ նման իրադարձությունները կաթիլ-կաթիլ ավելացնում եւ անհրաժեշտ աստիճանի են հասցնում մեր համաքաղաքացիների ջղայնության աստիճանը։ Ի միջի այլոց ներողություն եմ խնդրում։ Բոլոր ԿՊ-ականներ, ուշադիր նորից միացնում եք Հովիկ Աղազարյանի հետ տեղի ունեցող գործընթացը երեկ, այսօր ու մի քանի ամիս առաջ։ Ու տենց նայում եք, այդ ձեր հետ է տեղի ունենալու հերթով ամեն մեկիդ, որովհետև Նիկոլ Փաշինյանի հետ գործարքի գնալը վերջում բերում է այս արդյունքին։ Ինչ վերաբերում է, թե ինչ սրանից հետո տեղի կունենա, ինչքան շատ մարդու, ինչքան շատ մարդու մոտ կայունանա այն մտածողությունը, որ Փաշինյանը փորձում է կերտել ավտոկրատիա, դիկտատուրա, այնքան ավելի շուտ այդ ամբողջը կավարտվի։ Իսկ ժամավաճառությամբ չզբաղվող Աննա Վարդապետյանը անելիք չունի։ Ես եկեք համարեմ, որ Աննա Վարդապետյանը ինքը պիտի որոշի ինչ անելիք ունի, ինչ անելիք չունի։ Փաշինյանը երեկ խոսում էր Արցախյան շարժումը փակելու մասին, պարոն Մամիջանյան, սա ում էր ուղղված, ադրբեջանական կողմին էր ուղղված, արցախահայերին էր ուղղված, որ որևէ բանից չբողոքեք, ում էր ուղղված այս կոչը։ Գիտեք, ինքը վաղուց արդեն խոսում է Ադրբեջանի եւ Թուրքիայի համար բացառապես, որտեւ այստեղ իրան լսող չկա։ Իսկ ինչ վերաբերում է Ղարաբաղյան շարժման հետ կապված, Նիկոլ Փաշինյանի դերակատարումը հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չափից փոքր է եւ չափից շատ ամոթալի, որպեսզի ինքը հանդգնի Ղարաբաղյան շարժման մասին մի հատ էլ կարծիքներ հայտնել։ Ինքը ինչու է այդպես կառչած այն մտքից, որ անպայման ուզում է բանավիճել նախկին երեք նախագահների հետ։ Գիտեք, այդ հարցի շուրջ այնքան արդեն դիպուկ մեկնաբանություններ են տրվել տարբեր տեղերից, որ ես դրանցից ավելի դիպուկ չեմ փորձի լինել, բայց նույն, նորից նույն կետն եմ ասելու։ Թեպետ քաղաքական դիակները խոսելու, գործելու հնարավորություն չունեն, իրան մնացել է անելու մի բան՝ հրապարակել բանակցային փաթեթները, ներառյալ 19 թվականի իրա հրաժարված բանակցային փաթեթը։ Այդ ժամանակ, երբ որ եթե ռիսկը հերիքի հրապարակի, այդ ժամանակ արդեն բանավեճի կարիք էլ չի լինի, արդեն թղթով ապացուցված ակնհայտ կլինի, թե ով է դավաճանը, ով է հայրենավաճառը։ Իսկ ինչ վերաբերում է երեկ իր խոսացածին, ես եւս մեկ անգամ երեկ համոզվեցի, որ Մելիք Ֆրանգյուլի ճակատագիրը Փաշինյանին հանգիստ չի տալիս, ինքը ուզում է ամեն ինչը անի, որ նույն ճակատագրին արժանանա։ Շատ շնորհակալ եմ, եթե էլի մեկնաբանություններ լինեն, կասեմ, ասա պարոն Կիրակոսյան։ Պարոն Մամիջանյան, Նիկոլ Փաշինյանի խոսքում, խոսելով Սերժ Սարգսյանի բանակցային գործընթացի մասին, տվեց թիվ 1 կապիտուլյանտ ձևակերպումը, նշելով, որ բերել գործընթացը հասցրել էր փակուղում, եւ նկատի ունենալով Սերժ Սարգսյանի հայտարարությունը որպես վարչապետի թեկնածու, որ գործընթաց բանակցային չկա, ուղիղ չեմ հիշում։ Շատ լավ, ես հասկացա հարցը։ Նախ, եկեք ֆիքսենք, սիրելիներս, նախագահ Սարգսյանի 20 թվականին արած ճշգրիտ որակումը, մականունը այնքան պինդ է կպե Փաշինյանին, որ իրան ավելի շատ կապիտուլյանտ են ասում, քան Նիկոլ Փաշինյան։ Դա իրան հանգիստ չի տալի, 5 տարի մտածել է, մտածել է ինչ պատասխանի, ու լավագույնը ինչ ինքը հորինեց, վեր կանա, ասի կապիտուլյանտը դու ես։ Դե ինձ թվում է մանկապարտեզի մակարդակի արձագանքներին մեկնաբանություն տալու կարիք չկա։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցի մյուս հատվածին, կապված ապրիլ ամսին վարչապետի ընտրության ժամանակ նախագահ Սարգսյանի, պատգամավոր Կարեն Բեկարյանի հարցին պատասխանը հատվածային մեջ բերելուն, նորից եմ ասում, հատվածային, կրկնում եմ հազարերորդ անգամ, թող գրեն մի տեղ, հոգնել եմ արդեն կրկնելուց։ Հայաստանի Հանրապետությունը երբևէ չի բանակցել Ադրբեջանի հետ ուղիղ, որովհետև երկրագնդի պատմության մեջ այդպիսի բանակցությունները երբեք որևէ արդյունքի չեն բերում։ Մենք բանակցում ենք միջազգային հանրության հետ, միջազգային հանրությունը իր ճնշման լծակները, իր ազդեցությունը օգտագործում է Ադրբեջանի վրա, ու արդյունքում Ալիևը հայտարարում է, որ փակ դռների ետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը։ Մենք այդպես էինք բանակցում։ Երբ որ ուղիղ ես բանակցում Ադրբեջանի հետ, կորցնում ես 4 գյուղեր Տավուշում, ստանում ես անդադար պարտվողականություն եւ փաստացի վերջում մի փաստաթուղթ, որում ըստ իրենց իսկ ներկայացման բոլոր կետերը Հայաստանի Հանրապետության զիջումներն են։ Ֆիքսենք, որ մարտի 27-ի դրությամբ որևէ տեղ, ոչ հանձնաժողովում ԱԳՆ նախարարը, ոչ ազգային ժողովում վարչապետի աթոռին նստածը, այդպես էլ մի անգամ չի պատասխանել մոտ 10 անգամ իմ գործընկերների հնչեցրած հարցին։ Բա լավ, այս պատմության մեջ Ադրբեջանի զիջումը ո՞րն է, որովհետև այդ զիջումը այդ փաստաթղթում չկա։ Շնորհակալություն։